հայտարարության նախագծի վերաբերյալ կարող եմ ես պայն ասել, որ նախագիծ որպես այդպիսին, հայտարարության նախագիծ կցված չի եղել։ Ընդհանրապես առաջարկը եղել, այսինքն որ հրավիրի արտահերթ նիստ, բայց առանց նախագծի կանոնակատ օրենքի պահանջները այնպիսին են, որ քիչ փաթեթը պետք է ամբողջովին լինի։ Հայտարարության նախագիծը կամ ուղերձի, չգիտեմ ոնց են իրենք ներկայացնելու, ուղերձի հայտարարության որոշման չգիտեմ։ Նախագիծ այս պահին չկա, եւ փաստաթղթերը հետ են վերադարձվել, որպեսզի փաթեթը նորմալ ներկայացվի ազգային նախագահին։ Եթե որ կներկայացվի, դուր էս հարցը արդյունքը կլինի, քննարկենք։ Խնդիր կա նաեւ ձևակերպումները փոխելու, կապված էլ պես, պահանջները դա ձևակերպումները փոխելու, որը վերաբերում է Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը։ Ձևակերպումների մասով այս պահին ոչ չեմ կարող ասել, ես ճիշտ ասած այդ քննարկմանը քննարկումից տեղյակ չեմ ձևակերպումների փոխելու, իսկ ընդհանրակարգային հարցերին կարող եմ պատասխանել։ Այսինքն անկախ նրանից, որ ձևակերպումից պատգամավորից դուրակություն է հավաքել, որը բավարար է արտահերթում իրավիճակի համար, մինչև հայտարարության տեքստը չմցվի, ճիշտ եմ ձեզ հասկանում, համազգային ժողովի նախագահը արտահերթի օր չի նշանակի։ Իհարկե ոչ, նախագիծը եթե չկա, ինչի՞ մենա նշանակի արտահերթում, ի՞նչ ենք քննարկելու։ Առանց նախագծի կարող ենք քննարկել։ Սա ենթադրում է լրիվ նոր ստորագրությունների հավաքում, թե այս հավաքվածը բավարար է, որպեսզի համալրվի այն։ Նայեք ոնց է, երբ որ նախագիծը ներկայացվում, այնտեղ կա թեկուզ օրենքի նախագիծ, թեկուզ հայտարարության որոշման նախագիծը, երբ որ ներկայացվում, ինչ փաստաթղթերի ցանկ կա, ճիշտ է։ Այս փաստաթղթերը, երբ որ բոլորը լրացված չեն լինում, ապա ժողովի նախագահը երորաժամկետով, դե երորաժամկետ հետ ավերադարձում, երորաժամկետով ոչ ներկայացնում եւ նորից ներկայացնել։ Հիմա հետ ավերադարձել։ Այսինքն գործընթացը զրոյից չի սկսվում։ Գործընթացը զրոյից չի սկսվում։ Հայտարարության նախագիծը պիտի կծվի, ես ճիշտ ասած այս բանալիակ չեմ նայել, ի՞նչ փաստաթղթերի բացակայություն կա այնտեղ։ Հստակ գիտեմ, որ հայտարարության նախագիծը կծված չի, եւ որ կներկայացվի կանոնակարգ օրենքով, որպես կանոն քննարկում արտահերթնիստի օրը նշանակվում է 5-րդ օրը։ Եթե նախագծով կներկայացվի, որ այս 5 օրը նշանակել եւ դա կլինի 5-րդ օրից հետո, ուրեմն ընդհանրակարգը կլինի նորմալ կանոնակարգ օրենքով սահմանված կարգով։ Այսինքն, ազգային ժողովի նախագահը կնշանակի գլխադասային հանձնաժողով, գլխադասային հանձնաժողովը կտա եզրակացություն, որից հետո արդեն կգումարվի։ Եթե օրը նշված կլինի 5 օրյա ժամկետից շուտ, այդ դեպքում խմբակցությունը հիմնավորված միջնորդություն պիտի ներկայացնի խորհրդին, որտեղ կանոնակարգ օրենքի ձևակերպումները այսպիսին են, եթե ավելի շուտ պիտի քննարկվի եւ առանց գլխադասային հանձնաժողովի եզրակացության, այդ դեպքում 41-րդ հոդվածն է կանոնակարգ օրենքի, այդ դեպքում պետք է խմբակցության հիմնավորված միջնորդության խորհուրդը նիստ գումարի, որպեսզի հրավիրի արտահայտ։